Բարի կեսօր, ես Անի Դաշյանն եմ, հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում կեսօրն է, այսօր իմ տաղավարում է գիթառահար Ելենա Նիկողոսյանը, YouTube-ում հայտնի Ելենա Երևանը, կամ աղջիկ ով նվագում է փողոցում, բարի կեսօր։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Ինչ տրամադրությամբ ես Ելենա արթնացել։ Շատ լավ։ Կարողանում ես առավոտյան շուտ արթնանալ։ Այո։ Ժամը քանիսից է սկսում քո առավոտը։ Նայած օր, որովհետև ճիշտ ասած ավելի շուտ սիրում եմ գիշերը մի քիչ ուշ քնել, դրա համար շատ հաճախ չի որ առավոտ շուտ եմ զառնում։ Մինչև կեսօր ինչ ես հասցնում անել։ Նվագում եմ, երգում եմ, ինչպես միշտ։ Իմ օրը երևի միշտ նասկում եմ եւ ավարտվում եմ նվագով։ Նվագելով եւ երգելով։ Ելենա, երբ արթնանում ես, առաջին հերթին ինչի մասին ես մտածում։ Քանի որ ես YouTube-ում ունեմ տեսագրություններ, իմ վիդեոներ, ինձ շատ հետաքրքիր է, մարդկանց ինձ գրում են, լավ բաներ են, լավ նամակներ են ուղարկում եւ երբ առաջի հերթին ինչ են գրել, ինչ նոր կոմենտներ են ավելացել։ Եվ լավ տրամադրությամբ սկսվում է իմ օրը, որովհետեւ համարյա միշտ ես միայն լավ բաներ եմ ստանում, լավ նամակներ։ Շատ լավ։ Ինչ բար կամ արտահայտություն կա, որը վերջերս հաջող ես օգտագործում։ Բար չէ, Gypsy Kings խումբը, սա որը Gypsy Kings ասելով անեմ գալ։ Երկրպագում ես նրանց։ Այո, շատ եմ սիրում։ Ինչ քառատող կհիշես հիմա։ Լևի Հախվերդյանից, ես քեզ սիրում եմ այս խոսքերը, ասում եմ քեզ իմ Երևան, արժե հասնել աշխարհի ծերը, որ այս բարերը հասկանամ։ Այդ աշխարհի ծայրից վերադարձել ես Երևան, որովհետև քո հայրենիքը միշտ քեզ կանչել է, կանդրադառնանք իհարկե դրան, դեռ ինչի մասին երբեք չես խոսի։ Երևից է տենց բան չկա։ Եթե հնարավորություն ունենայիր քո կյանքում, ինչ կփոխեիր։ Ինձ ամեն ինչ դուր է գալի, եթե անկեղծ լինեմ։ Կվերապրեիր կյանքը նույն ձևով։ Այո, միշտ կարծում եմ, որ այո։ Քեզ համար կյանքում անփոխարինելի է միայն իմ մասնագիտությունը։ Facebook-ը քեզ համար ժամանցի տարբերակ է, թե Facebook շատ հաճախ չեմ մտնում, ավելի շատ երեկոյան, ցենց կամ առավոտ շուտ ու երեկոյան։ Իսկ աշխատում եմ հնարավորինս քիչ մտնել։ Կախվածություն չունես։ Ոչ։ Շնորհակալություն Ելենա, այս պահին առաջարկում եմ հեռուստադիտողների հետ միասին վայելենք քո կատարումներից, որից հետո արդեն մանրամասն կզրուցենք, թե քանի տարեկանից ես երգում, քանի տարեկանից ես նվագում, որտեղից առաջացավ քո սերը, մեծ սերը երաժշտության հանդեպ։ Շատ լավ։ Լսում ենք։
tocar guitarra, me gusta cantar el sol. Mariachi me acompaña cuando canto mi canción. Me gusta tomar mis copas, aguardiente es lo mejor. También el tequila blanco con su sal era sabor. Ay, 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 mi amor. Ay, mi morena de mi corazón. Me gusta tocar guitarra, me gusta cantar el sol. Mariachi me acompaña cuando canto mi canción. Me gusta tomar mis copas, aguardiente es lo mejor. También el tequila blanco con su sal era sabor. Ay, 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 mi amor. Ելենա, քանի տարեկանից ես նվագում, երգում, երբ հասկացար, որ երաժշտությունը քոնն է։ Երգել միշտ է սիրել եմ, երևի 6 տարեկանից շատ էի սիրում երգել։ Այն վաղ Արտասամանյան աստղերին էի շատ լսում ու կրկնօրինակում էի, սենց այլու առաջ կանգնում էի, կրկնօրինակում էի։ Բայց հետո, երբ որ դարձա 12 տարեկան, գնացի հոր քուրենց տուն, շատ հաճախ պատմում եմ այդ պատմությունը, ու տեսա գիթար կախված պատից, ու ասեցի ինչու ոչ, փորձեմ, միգուցե ստացվի, քույրս ասաց, որ շատ դժվար է, բայց փորձի, եթե ստացվի, լավ է, կկրաս, ինքդ քեզ կնվագակցես, դենց միջև հիմա գիտարը հետս է, արդեն 11-12 տարի։ Առաջին անգամ գիտար որտեղից ձեռք բերեցիր։ Առաջին անգամ հենց այդ գիտարը վերցրեցի, սովետական գիտարը մետաղյալ արերով։ Եվ բայց հետո տեսա, որ ստացվում է, ծնողներիս խնդրեցի, ասացի, մի հատ լավ գիտար իմ համար առարկելի։ Ծնողներ ընդհառաջեցին։ Այո, երաժշտական դպրոց ընդունվեցի, այդ վաղ լավ գիտար առան իմ համար։ Հենց գիտարի բաժինն ես ավարտել։ Այո։ Գիտեմ, որ այստեղ չես ապրել, Երևանում չես ապրել, որտեղ ես ապրել եւ ես ծնվել եմ Երևանում։ Ինչու որոշեցիր վերադառնալ։ Ծնվել եմ Երևանում, բայց հետո 5-6 տարեկան էի, տեղափոխվեցինք ընտանիքով Ռուսաստան։ Այնտեղ համ կրթություն ստացա, համ երաժշտական կրթությունը։ Այնտեղ երգում է ուրիշ շատ ռուսական, երգեր, ռոմանսներ,
Հետո որոշեցինք վերադառնալ Հայաստան, որովհետև միշտ ուզեցել ենք եւ ես եւ եղբայրս կանչում էր հայրենիքը։ Այո։ Վերադարձել եք եւ ցանկություն չունեք այլևս գնալու։ Ոչ։ Շատ լավ է։ Ուրախալի նորություն բոլորիս համար։ Երբ որոշեցիր, որ պետք է նվագես փողոցում եւ գրավես բոլորի ուշադրությունը։ Ես միշտ բարդություններ եմ ունեցել, որ մարդկանց մոտ երկեմ նվագեմ, կոմպլեքսավորված եմ շատ եղել, ու հայրիկս ասեց, արի փորձենք փողոցում, մեկա այնտեղ ոչ մեկ քեզ ոչ մի բան չի ասի, չեն հավանիք, թողնեն կգնան։ Ասացի փորձենք։ Ստիպած չեն լսի։ Այո։ Իսկ համերգին մարդիկ ստիպած պետք է անցնեն լսեն։ Ու շատ ամաչ գոտի, սենց դող Ջոնիս մեջ գնացինք, նստեցինք, Կարապիլիջ առաջ անգամ գնացինք։ Ու լիքը մարդեր էր դոր այդտեղ։ Ես է գիտարս հանեցի, կամա, սենց ինչ որ երաժշտություն էի նվագում։ Տեսա որ մարդկանց հետաքրքրում է։ Բազմիցս պատմել եմ։ Տեսա որ մարդկանց դուր է գալիս, ասացի փաստորեն ստացվում է ինչ որ բան։ Որոշեցի շարունակեմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր մարդկանց, ով որ ինձ լսում են, հետևում են, իմ վիդեոները նայում են, որովհետև իրանք իմ կյանքին իմաստ են տալի։ Դա իրոք տենց է, որովհետև ես ինչքան ուզեմ կարամ երգեմ, նվագեմ, եթե արձագանք չստանամ ժողովրդից, իմաստ չկա ոնց որ։ Իսկ արձագանքը փաստորեն այս դեպքում շատ լավն է, ինչը ոգևորիչ է, ոգևորում է քեզ։ Իլենա, դեպի դու շարունակում ես քո գործունեությունը։ Կարապիլիջից հետո որտեղ սկսեցի երգել։ Հետո Հյուսիսային պողոտա, հրապարակ, վիդեոներ կան YouTube-ում, եւ հենց առաջին անգամ ուրախանում, ելնում եմ, սկսում եմ ֆարել, հետս երգել։ Առաջ այսինքն զարմացած նայում են, ասում են իսպանացի այս աղջիկը, հայրիկս, մայրիկս է, միշտ այդպես են լինում։ Ասում են՝ «Մեր աղջիկն է, ո՞նց է իսպանացի, հայ է»։ Ասում են՝ «Մի հատ հայերեն երգի, թող տեսնեմ, որ հայ ես»։ Ու հայերեն է սկսում երգել, իսկ հիմա արդեն շատերը ճանաչում են, որ սկսում եմ երգել, արդեն ասում են՝ «Ելենա ջան, մի հատ էս երգի, Ելենա ջան, մի հատ այն երգի»։ Բոլորին թարաչում ես։ Այո։ Ելենա, հիմնականում ինչ ժանրի երաժշտություն ես նախընտրում, նվագում ու երգում։ Դե ինչ նվագում եմ, դա էլ երևի թե լսում եմ։ Չնայած լինում եմ բացառություններ, Անդրեա Բոչելին եմ շատ սիրում, դասական երաժշտություն շատ եմ սիրում, շատ եմ լսում, բայց հիմնականում ինչ երգում եմ, դա Ռուբեն Աղվերդյան, Gypsy Kings, ռոմանսներ, դա էլ լսում եմ։ Ինքդ ստեղծագործում ես։ Ցավոք սրտի ոչ, բայց հույս ունեմ, որ հետագայում միգուցե ստացվի։ Երբ մարդիկ ես արձագանքում են, ծափահարում են, հետաքրքրված հայացքներով նայում են, այն նշեցիր, որ մեծ ոգևորություն ես ապրում եւ այդ դրական լիցքերը ցանկանում ես ետ վերադարձնել, նույնիսկ պատվերներ են հնչում, հա, փողոցում, եւ դու կատարում ես մարդկանց պատվերները։ Այ ինչ երաժշտություն չես նվագի։ Ընդհանրապես ինձ շատ են գրում Ելենա, իսկ ես կլինի նվագել կամ ինչ որ երկ են ասում, ասում եմ գիտարով ամեն ինչ կլինի նվագել, նույնիսկ ռավիս։ Ահա, բայց ռավիս ես երևի թե այդ դա չեմ նվագի։ Շատ հետաքրքիր առաջարկներ ես ստացել հենց փողոցում նվագելով։ Այո։ Քո հանդիպումը Ռուբեն Հաղվերդյանի հետ։ Առաջի հանդիպումը եղել է մոտ 3-4 տարի առաջ երևի, եթե չեմ սխալվում։ Դա ես երկում էի սրճարանում, բացօթյա, և կոնսերվատորիա դասախոս Հակոբ Ջղասպանյանը ինձ նկատեց, ու տեսա որ Հաղվերդյանից երգում եմ, ասեց՝ «Շատ լավ ես երգում, շատ լավ կատարում ես իր երգերը, ես վաղեր այդ գնում եմ փորձ անելու, եթե ուզում ես, քեզ էլ տանեմ»։ Ես էի իհարկե, ասացի՝ «Այո, իհարկե ուզում եմ»։ Ոգևորված գնացի տուն, երևի ամբողջ գիշեր չեմ քնել։ Նես ոգևորված էի։ Տես մեր սորը գնացինք, ծանոթացա իր հետ, ինքնուսը զարմացած նայում էր, որ սկսեցի նվագել, ընդհանրապես Սարերի քամինքա այդ երգը։ Շատ երգեր երգեցի, բայց հիմնականում Ձերգնչուհին, Կարմիր Կակաչներ, ու ինքը ինձ ասեց մի քիչ աղջիկական երգեր երգես, մանկական երգեր ունեմ, եթե իմանայիր, Ձյուն, Մեր Սիրո Աշուն, ասեց այդ երգերը սովորի, քեզ ավելի շատ կսազի էլի։ Որքանով էս կարևորում նմանատիպ խորհուրդները։ Իմ համար շատ կարևոր էր, իհարկե հենց Իրանից շատ կարևոր էր, ու հետո նեն ստացվեց, որ այդ 3-4 տարի անցել իր հետ համերգ դրեցինք։ Ինչ հետաքրքիր է։
Ելենա, որքանով էլ որ շատերը հետաքրքրված լինեն եւ շատ դրական արձագանքներ տան, միևնույնն է կլինեն մարդիկ, ովքեր այսպես հայացքներով կնայեն ու կանցնեն կամ կքննադատեն կամ չգիտեմ լուրջ չեն մոտենա այն աշխատանքին, որ դու կատարում ես, իսկ դու կատարում ես քո սիրած գործը մեծ հաճույքով, մեծ ոգևորությամբ, այդ նմանատիպ հայացքներին ինչ արձագանք ես տալիս, ուշադրություն դարձնում ես, չես դարձնում, որքանով կարող են դրանք քեզ վրա անդրադառնալ? Առաջ շատ էի նեղվում, բայց որ ասեմ, շատ քիչ են տես դեպքեր պատան, որովհետև ես պատվան չեմ անում։ Ընդհակառակը, բոլորին ուրախություն եմ պարգևում, չգիտեմ, շատ քիչ են տես դեպքեր լինում։ Ամեն դեպքում, երբ տեսնում եք Ելենային փողոցում նվագելիս, նմանատիպ հայացքները մասնել պետք չէ, որովհետև ինչպես նշեց Ելենան, որևէ պատվան չի անում, ընդհակառակը իր սիրած գործով է զբաղվում, ինչը հաճույք է պատճառում շրջապատին։ Ապրիլին իմ համերգն է լինելու, ով ցանկություն ունի, սիրով սպասում եմ բոլորին։ Հիմա խոսենք մանրամասներից։ Ինչպես որոշվեց, որ պետք է ունենաս նաև համերգ, մերահամերգ, եթե չեմ սխալվում։ Որտեղ է տեղի ունենալու։ Միշտ այլ ունեցել եմ մերահամերգներ, Գաֆեշյան արվեստի կենտրոնում, այդտեղ է շատ լավ անցավ։ Դե Ամերիկայում էլ չեմ ասում, Բոստոնում էլ եմ մերահամերգ ունեցել։ Այ հրավերքներից սկսենք, մանրամասը ներկայացնենք, որտեղից առաջարկը, երբ մեկնեցիք Միացյալ Նահանգներ։ Հայ համայնքը ինձ հրավիրեց, համազգայինը։ Էլի քո մասին իմացել էին ինտերնետով, ահա։ Հետաքրքիրն այն է, որ ֆրանսերեն երկով էին ինձ գտել։ Հետո տեսանք, ասում եք, ոխ կգրածա Երևան, ասացինք փաստորեն հայ է։ Տեսանք արդեն հայերեն երկեր էլա երկում, ու տես նամակ ստացա, շատ ուրախացա։ Ու մեկնեցինք հայրիկիս հետ գնացի Ամերիկա, այո։ Շատ լավ անցավ, առաջի ամերկը 6 հոգով էինք։ Ովքեր էին քեզ հետ միասին։ Բոլորին Այլիններ, Այլին Խաչադուրյան, Ռաֆի Սեմերջյան, հետո ինձ Բոստոն ուղարկեցին մենահամերգով, դու շատ-շատ հրավերներ եղան, 6 ամիս մնացինք էլի։ 6 ամիս Միացյալ Նահանգներում։ Նախատեսված երկար մնացիք այնտեղ։ Այո, ծերանոցներում, դպրոցներում, զուտ ճանաչվելու համար էլ, տենց համերգներ եմ տվել։ Ամենաշատը որտեղի համերգն է տպավորվել։ Դե ամենաշատը երևի իմ համերգը չի տպավորվել, Gypsy Kings-ի։ Շնայց իմ համերգներից է կար, Ford Amphitheatrum, շատ երջանիկ է, շատ գեղեցիկ բեմեր, դա իմ համերգներից, բայց ամենաշատը, երբ որ Հոլիվուդում էինք ապրում, մի շաբաթ ապրեցինք էլի, ու հենց այդտեղ Gypsy Kings-ը եկան համերգով, ես էլ ոգևորված, իհարկե, հայրիկիս ասացի, վերջ, գնում ենք, ու գիտարս հետս վերցրեցի, ունեն ստացվեց, որ իրանց համար երգեցի, և դա էլ կա YouTube-ում, իրանք է շատ իրանց դուրը եկավ։ Կարծում եմ նրանք, ովքեր չեն դիտել այս տեսանյութը, անպայման կդիտեն արձագանքների մասին։ Արձագանք, ինչ ասացին։ Ինչպես արձագանք, ինչպես հասկացար, որ նրանք հավանել են քո ելույթը։ Ես ոչ մի բան sense չի հասկանում այդ օրը, sense լրիվ, sense չգիտեմ։ Եկատուն հայրիկս ասացի մի հատ վիդեոն դիր նայեմ, էլի հասկանամ ինչ ա եղել։ Որոտը ու նայեցի, տեսնեմ դե իրանք մի քանի օկով են, այդ օրը 3 հոգի կային իրանց խմբից։ Սկզբից մեկը դիմացս կանգնած, հետոս երգում, այդ մյուսը զարմացած մոտենում է, ասենց, հետո սկսում են հետոս երգել, իսկ գլխավոր երգիչը վերջում է մոտենում, ինձ ինձ ասում ապրես, ծափարում է։ Իսկապես որ մեծ երջանկություն արտիստի համար։ Քո սիրելի խումբը քեզ ծափահարում է, քո հետ միասին երգում է։ Կարծում եմ նաև հետագայում կլինեն համագործակցություններ։ Համերգին, որին պատրաստվում ես, դրանից խոսենք, մանրամասներ ներկայացնենք։ Համերգին էլի հրավեր ստացա։ Որտեղ է նախտեղի ունենալու։ Արնոն Պապաջանյան համերգասրահում։ Էլի իրենք ինձ հրավիրեցին, ասեցին, եթե ցանկություն ունես, կարող ես մենա համերգ տալ։ Ես էլ սիրով համաձայնվեցի, որովհետև շատ գեղեցիկ դալիճ, շատ լավ մտնոլորտ, շատ բարի մարդիկ։ Համերգասրահներում եւ բեմերում ելույթ ունենալուց հետո քեզ մոտ չի մարում ցանկությունը փողոցում նվագելու։ Ոչ, ընդհակառակը։ Լինում է տանը նստած եմ լինում, ասում եմ, այս բանն ենց հավեսով կգնայի, մարդկանց համար կերկեի, մամասը ասում է, այս աղջիկը բան չեմ հասկանում այս աղջկանից, պապայս ասում է, դու նա ինչ ես անում, տար։ Եվ ամենասիրելի վայրը Երևանի քեզ համար, որն է, որտեղ առավել հաճույքով ես կատարում քո երգերը։ Երևի հենց հյուսիսային փողոտը։ Չգիտեմ ինչու։ Այս ասպարեզում ունես մրցակիցներ։ Ես մրցակցության հետևից չեմ գնում, ընդհակառակը։ Ես նա ցմանում, որ ուրիշներն են նայեն ինձ, սովորեն, իրանք էս սկսեն նվագել, ու շատերը ինձ գրում են շնորհակալություն, Ելենա, դու մեզ ոգևորում ես, մենք էլ ենք ուզում արդեն նվագել, երգել։ Շատերը արդեն իրանք վիդեոներն են ինձ ուղարկում, իմ կարծիքն են հարցնում։
ընդհակառակը ես ուզում եմ, որ շատանան։ Երբ սկսեցիր նվագել փողոցում, մտքովդ անցնում էր, որ քեզ այդպես կնկատեն, հրավերքներ կլինեն կամ դու կարող ես դառնալ ավելի լայն լսարանի համար հայտնի։ Ես ընդհանրապես ես ուղղակի ապշած եի ճիշտ ասած, չէի պատկերացնում, ու YouTube-ի համար էլ ես չէի ուզում ընդհանրապես այն վիդեոները դնել, բայց հիմա արդեն բոլորին խորհուրդ եմ տալի, եթե դուք զգում եք, որ ձեր մեջ տաղանդ կա, այդ սերը կա դեպի երաժշտություն, ոչ մի բանից մի վախեցեք, որովհետև ինձ էլ ասում եմ, ոչ մեկ չի օգնել, ես ինքս այն վիդեոները դրել եմ, ուղղակի լավ արձագանք եմ ստացել, ինչը շատ կարևոր է։ Այո։ Որքան ժամանակը մեկ ես նոր երգ ավելացնում երգացանկում։ Ոնց YouTube-ով նայում եմ, համարյա միշտ ամիսը մեկ է ստացվում տենց։ Երաժշտական դպրոցում սովորել ես, ինչպես նշեցիր, Ռուսաստանում, գիտարի բաժին ես ավարտել, հետո շարունակել ես ուսումը, խոսենք նաև դրանից։ Շարունակել եմ արդեն Ռոմանոս Մելիքյանի անվան քոլեջում, ելի գիտարի բաժին։ Երգել եմ, մի քանի դասընթացների գնացել եմ, բայց հիմնականում երգել եմ ինքս։ Ելենա, արդեն նշեցիր, որ շատ սիրում ես Ռուբեն Հաղպերտյանին եւ արդեն առիթ ունեցել ես նրա հետ հանդիպելու։ Էլի անուններ կնշես, որոնք քեզ համար լավ օրինակ են։ Այո, նաեւ սիրում եմ շատ Էդվարդ Զորիկյանին, լուսավոր եւ բարի մարդ է, շատ լավ անձնավորություն է։ Ում կողմից ընդունես քննադատական կարծիք, Ելենա։ Ես բոլորի կողմից եմ։ Ես աշխատում եմ իմ բոլոր նամակները կարդամ եւ բոլորին պատասխանեմ, նամանամատ, երբ որ հայերեն են գրում։ Ու եթե տեսնում եմ խելքի մոտ բան ա գրած եւ նույնիսկ քննադատական, այսպես ասած, ես կընդունեմ։ Շնորհակալություն Ելենա, այս պահին մեզ մոտ գովազդային ընդմիջում է, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք զրուցել։ Շարունակվում է կեսօր հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում, բարի կեսօր բոլորին, ովքեր այս պահին կարողացան միանալ։ Սիրով տեղեկացնեմ, որ այսօր իմ տաղավարում է աղջիկը, ով երգում եւ նվագում է փողոցում եւ ով իր այս տեսանյութերի շնորհիվ, որոնք տեղադրվել են YouTube-ում, մեզ ճանաչում է արդեն ձեռք բերել, Ելենան է իմ տաղավարում։ Ելենան արդեն նշեց, որ շատ սիրում է իր մասնագիտությունը, շատ սիրում է երաժշտությունը, մեծ հաճույքով նվագում է փողոցում մարդկանց համար, եւ անկախ նրանից, թե ինչ առաջարկներ է արդեն ստացել, անկախ նրանից, թե ինչ բեմերում է արդեն ելույթ ունեցել, եւ աստվածա, որ ավելի մեծ բեմերում շարունակի ելույթ ունենալ, միևնույն է, իր մոտ ցանկությունը չի դադարում մարդկանց համար երգելու եւ նվագելու փողոցներում։ Ռուբեն Հաղպերտյանի ստեղծագործություններից բացի նաեւ առանձնացրիր անուններ՝ Արմեն Մովսիսյան, Էդվարդ Զորիկյան, նշեցիր Քոսի Էլի խմբի մասին, Gypsy King, որի հետ ելույթ ունենալու առիթ ունեցել ես, այսինքն նրանց համերգից հետո որոշել ես կատարել նա ստեղծագործությունները եւ արձագանք է ունեցել։ Եվս մեկ անգամ սիրով կցանկանայի նրանց հետ ելույթ ունենալ եւ այսպես նույն բեմում հայտնվել, ինչու ոչ։ Եվ դա աստված, որպեսզի քո երազանք ցանկությունը իրականություն դառնա։ Ինչ հետագա քայլեր սպասեն քեզանից, քեզ սիրող հասարակությունը եւ հանդիսատեսը։ Դե ես էլի շարունակում եմ իմ վիդեոները դնել YouTube, աշխատում եմ իմ վրա, սպասեք նոր վիդեոների եւ համերգներ իհարկե։ Եմ նաև նշեցիր, որ պատրաստում ես ունենալ համերգ, որտեղ է ունենալ։ Արնո Բաբաջանյան համերգասրահում ապրիլի 19-ին։ Ապրիլի 19-ին։ Իմ Facebook-յան էջում կարող եք տեղեկանալ։ Համերգասրահում տեղի ունենալու Ելենայի համերգը։ Բացի երգելուց, նվագելուց, այլ ինչ նախասիրություններ ունես։ Նախասիրություններ հիմնականում երևի հենց երգել, նվագելն է։ Սիրում եմ նկարել, փոքր վաղտվանից էլ նկարում եմ, հիմնականում դա է։ Փոքր վաղտվանից դա էլ է իմ մեջ մնացել, ոնց որ վարում էլ էի, երբ որ փոքր էի, դե հիմա վարելը մի քիչ չէ, նկարելը մնացել է։ Լավ, Ելենա, շատ երաժիշտներ չունեն երաժշտական կրթություն, բայց փաստորեն դու ունես երաժշտական կրթություն, իսկ քեզ որքանով է դա կարևոր։ Դե ինձ համար դա կարևոր էր, որովհետև ես շփվեցի շատ մարդկանց հետ, իրանցից ինչ-որ բաներ քաղեցի, այսպես ասած։ Ես ուրեգնացել եմ, միշտ էլ ոնց որ իմ համար ինչ-որ բաներ բացահայտումներ եմ արել։ Այո, բացահայտումներ եմ արել։ Կարևորում ես երաժշտական կրթությունը։ Ինչ թվում, ահա։ Մեր շոու բիզնեսի ներկայացուցիչներից ում հետ կցանկանայիր ելույթ ունենալ։ Ճանաչում ես, ընդհանրապես հետևում ես նրանց։ Այդքան էլ չէ, որ ճիշտ ասեմ։ Դենականում ես հայկական երգերից հենց այս գիտարայով երգերն եմ էլի սիրում, դրա համար ես այդքան չեմ հետևում բարդ կատարողներին։ Այո, այո, բարդերին էլ ավելի շատ։ Եվ նրանցից ում հետ կցանկանայի ելույթ ունենալ։ Դե Ռուբեն Հաղպերտյան, դա միշտ կմնա։ Միշտ Ռուբեն Հաղպերտյան։
Դե հետագայում չգիտեմ։ Իսկ աղջիկ գիտարահարներ կա, շատ են մեզ մոտ։ Հետաքրքրված եմ։ Ինչ թվում է արդեն շատանան։ Մենք էլ ենք սերմանում, էլի ոնց որ մարդկանց մեջ այդ սերը։ Հիմա շատ են գրում աղջիկները։ Գրում են Ելենա ջան, ես էլ եմ ուզում գիտար նվագեմ, ոնց անեմ, խորուրդ տուր, կամ գրում են ես սկսնակեմ, ինձ մի քանի հատ խորուրդ տուր։ Ինչ թվում է լավ կլինի։ Որն է քո երազանքի գիտարը։ Ճիշտ ասած առաջ մտածում էի, որ ինձ մի հատ թանկ լավ գիտարը պետք, երբ որ ես ավարտեմ, մի հատ շատ լավ գիտարը պետք առնել, բայց քանի որ ես նենց վայրեն ավարի եմ նվագում, որ գիտարս ամբողջովին ստե ջարդվել է, հասկացա որ պեչի լավ գիտար։ Այնքան որ նորմալ հնչի, վերջ։ Բոլոր մանրուկները արդեն ուսումնասիրել ես, գիտես ամեն լավը։ Չէ, ասի, որովհետև ինչքան էլ ապրում ես, պետք է սովորես, նույնիսկ հրճակավոր Պակո դե Լուսիան միշտ դա ասում էր։ Պետք է միշտ սովորես ինչ որ թազա բաներ։ Իսկ էլեկտրոնային գիտարի եւ սովորական գիտարի տարբերությունների մասին կպատմես մեզ։ Ճիշտ ասած, ես չեմ նվագել էլեկտրոնային գիտար, բայց հնչողությունը դա իհարկե, բայց ես ավելի կողմ եմ բնական հնչողությանը, էլի։ Այսինքն, մի օր չես որոշի նաև նվագել էլեկտրոնային։ Բաս գիտար նվագել եմ, բայց էլեկտրոնային չէ եւ չէ, այդքան ցանկություն չկա։ Բաս գիտար օրկեստրում նվագել եմ երաժշտական դպրոցում։ Ելենա, որպես մեր զրույցի ամփոփում, ինչ կասես մեր հեռուստադիտողներին, ովքեր միգուցե առաջին անգամ էին լսում քո մասին, առաջին անգամ էին քեզ տեսնում եւ շատ պատահաբար մի օր հանդիպելու են փողոցում, արդեն նվագելիս ու երգելիս։ Դե ով որ առաջ անգամ է տեսնում ինձ, հույսով եմ կհավանեք եւ կհետևեք իմ գործունեությանը։ Իսկ մյուսներին ուղղակի շատ շնորհակալ եմ։ Ես ուղղակի, չգիտեմ, ծափահարությունների, լավ խոսքերի, ջերմայացքների համար իհարկե շնորհակալություն։ Ձեր շնորհիվա, որ ես շարունակում եմ մինչև հիմա, ասենց ոգևորությամբ, դուք ինձ ուժ ու երանգ եք տալի, այսպես ասեմ։ Ես մաղթում եմ, որ քո ոգևորությունը միշտ լինի, Ելենա, մաղթում եմ հաջողություն, որպեսզի համերգը շատ լավ կայանա, շատ առաջարկներ ստանաս, թե մեզ մոտից, թե արտերկրից, շատ մեծ բեմերում նվագես։ Ես ողջունում եմ քո համարձակությունը, շարունակիր նվագել թեկուս փողոցներում եւ երջանկություն ու ուրախություն պարգեւել բոլորի։ Շնորհակալություն հրընկալվելու համար։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ կատարում կվայելենք հիմա, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ես Անի Դաշյանն եմ, հագուստը տրամադրել եմ Next խանութ սրահը։ Մեր կեսօրին հետևեք յուրաքանչյուր օր կեսօրից, կհանդիպենք։ Tasnamak horus